Արցախի մեջ բենզինի դիզբարելիքի հեղուկ եւ սեղմված գազի բագաս հարաճածածե։ Ադրբեջան աբացուցեց, որ Լեռնային Ղարաբաղի մեջ չեն երաշխավորված հայերու բոլոր իրավունքներն ու անվտանգությունը։ Մարուկյան։ Միջազգային թերագադարներուն գոչ կնեն կորցածրելու ցիվանագիտական բոլոր միջոցները Արցախի մեջ վերահաս մարդասիրական աղետը դադրեցնելու։ Հայաստանի եւ Արցախի մարդու իրավունքներու պաշտպաններուն հայտարարությունը։ Ֆրանսան գոչ արավ Ադրբեջանին առանց նախապայմաններու վերագանքնել Լաչինի միջանցքով երթևեկությունը։ Ամերիկայի կոնգրեսի հայկական հարցերով հանձնախումբը դատաբարդեց Ադրբեջանի ստեղծած ագնհայտ շինձու ճգնաժամը Լեռնային Ղարաբաղի մեջ։ Կիպրոսի արդակին քորդոս նախարարությունը գոչ կնե Ադրբեջանին անհապաղ վերագանքնելու երթևեկությունը Լաչինի միջանցքով։ Պեսկով չէ բացառած, որ Պուտին, Փաշինյան եւ Ալիև հանդիպին անկախ պետությունների համագործակցության կակատաժողովի շրջանակներում մեջ։ Ամերիկան կպատրաստվի Պատրիոտ հագաուտային պաշտպանության համագարկեր փոխանցել Ուկրաինայով, զանգվածային ռադվամիջոցներ։